Ավագ դասարաների աշակերտների մասնակցությամբ բաց դասը նվիրված Արցախյան շարժման 35-ամյակին վարում են 88-ի շարժման ակտիվիստները։ Նախ այդ փոթորկուն օրերի մասին պատմող ֆիլմն է։ Այնուհետև շարժման ակտիվիստներն են կիսվում իրենց հուշերով ու ապրումներով։ Ներկասերունդը պետք է լավ հասկանա, թե որտեղից սկսվեց Արցախյան շարժումն ու ինչ ընթացք ունեցավ։ Ալյոշա Գաբրելյանի խոսքով ամենակարևորն այդ օրերի միասնությունն էր։ Միասնություն, հանուն հայրենիքի, հանուն Արցախի, եւ մենք միայնակ չէինք բարվոք սրտի, որտեղ նույն հանրահավաքները Երևանում էին կատարում ավելի մեծ մասշտաբային, եւ մենք ազգովի էինք միայնակ, դրա համար մեր հաղթանակը կարողացանք կրել։ Համազգային դարձած նպատակով եւ արդար պահանջով Արցախահայությունն ընդունեց փետրվարի 20-ի պատմական որոշումը։ Դա 88-ի համաժողովրդական վերելքի եւ ընդվզման արդյունքն էր։ Պատմական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Վահրամ Բալայանի գնահատմամբ մարզխորհրդի պատմական որոշումը պատահականություն չէր։ Դա 7 տասնյակից ավել ձգվող տարիների կուտակված անարդարության ծնունդն էր։ Արցախահայությունը օգտվելով իր սահմանադրական իրավունքներից, իսկ 1977 թվականի ԽՍՀՄ Սահմանադրության 70-րդ հոդվածով թույլ է տալիս, որպեսզի մենք մեր ճակատագիրը տնօրինենք։ Այդ չեմ խոսում արդեն 1950 թվականի ապրիլի 3-ի հայտնի որոշումը։ Մենք այդ որոշման հիման վրա և ժողովրդի պահանջի հիման վրա 1988 թվականի փետրվարի 20-ին կայացվել է պատմական որոշում, որը ըստ էության մեր ազատագրական շարժման և պետականության վկայական կարելի է համարել։ Արցախի շրջաներից սկիզբ առաջ շարժումն ու արդարացի պահանջը ադրբեջանցիներն այդ օրերին փորձեցին ճնշել հենց շրջաններում։ Առաջին բախումը տեղի ունեցա փետրվարի 22-ին։ Շարժման ակտիվիստ Ալյոշա Գաբրելյանն է հիշում։ Փետրվարի 22-ին Աղդամում հավաքված թուրք խաժամուժը որոշեց, այսպես ասած, դաս տալ արցախցիներին և հոց խմբով շարժվեց դեպի Ասկերան։ Առաջին ընդհարումը արցախյան շարժման ժամանակ հենց Ասկերանում տեղ ունեցավ և այն ավարտեց հայերի սահմանակով։ Մենք միասնական լինելու դեպքում, միասնաբար պայքարելու դեպքում ամբողջ հայության, եթե գաղափարը միավորվի, մենք միշտ հաղթանակով ենք դուրս գալու։ 88-ի փետրվարյան շարժումը սկիզբ առավ նաև այն ժամանակ, երբ Արցախահայությունը գիտակցեց, որ ապագան կարող է լինել այնպես, ինչպես եղավ Նախիջևանում։ Այդ պատճառով էլ բոլորը միասնաբար հրապարակ դուրս եկան։ Արզիկ Մխիթարյանի խոսքն այսօրվա սերնդին է ուղված. «Մենք 30 տարվա պատմություն ենք ստեղծել ազատ անկախ ինքնիշխան պետականության ոշտված, ու այսօր մեր պետության մեջ հասակառնող նոր սերունդը պիտի շարունակի այդ պայքարը»։ Ճիշտ է, մենք միգուցե ծանր դեր ենք թողնում ձեզ համար, որ դուք ևս պետք է պայքար շարունակեք, բայց այլ ճանապարհ չունենք մենք։ Մեր պետականության, մեր ազգային ինքնության ու արժեհամակարգին հավատարիմ մնալու համար դուք պետք է իրոք հայ մեծանաք։ Միասնական ու համախմբված լինելու կոչն է 88-ի սերնդի կողմից ուղված նոր սերնդին։ Համոզված են, գալիք հաղթանակների գրանցման գործում երիտասարդների համար ուղենիշ պետք է դառնան 88-ի հուշերը, ապրումներն ու ոգին։ Անատոլ Ֆրանսը այսպեսի հանրահայտ մի միտք է ասել, ասում է, աշխարում մեկ հայ մնալու դեպքում էլ կհառնի Հայաստանը, մենք համոզված լինենք, որ մեկ հայ մնալու դեպքում էլ մեր պետք է պահպանենք մեր հայկականությունը, մենք կմիանանք, մենք կամբողջանանք, կգտնենք մի օր լրիվ լինելու հնարն անհնար։ Արմինե Պետրոսյան, Արտավազ Գրիգորյան, Օրլարատվական։